Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, նաև հանլայն ռադիոյի YouTube-յան էջում, Կայքում, Facebook-յան էջում մեր հետ եկողներ այսօր ներկայացնելու են եւս մի բժշկական մասնագիտություն, թե ոռն է այն, նախ լսենք իմ ցանկեր Իսաբելա Գրիգորյանին։ Մարդու համար թերևս ամենակարևոր զգայարաններից մեկը տեսողությունն է, որն իրականացվում է անչափ նուրբ, բայց միևնույն ժամանակ ամենաբար տեսողական օրգանի աչքի միջոցով։ Աչքերը մարդում ունի ոչ միայն ամենարտահայտի ճյուղավորիչ մասերից են, այլև մարդու հոգու հայելին են, որոնց միջոցով մարդիկ արտահայտում են իրենց հույզերն ու զգացմունքները, ողջեյությունը։ Նրանք դուին են տալիս մարդուն լիարժեք ապրել, հիանալ շրջակա աշխարի գեղեցկությամբ, շփվել, հաղորդակցվել։ Մենք հաճախ չենք ել նկատում, թե ինչ կարևոր դեր են առում աչքերը արտաքին աշխարի մասին տեղեկատվության մտավորապես 90%-ը ընկալվում է տեսողությամբ ուստի դրան առողջությունը պահպանելը նույնպես շատ կարևոր է ակնաբուժությունն առողջապահական այն ճյուղերից է որն ուսունասիրում է աչքի ֆիզիոլոգիան եւ կառուցվածքը աչքի բնածին եւ ձերբերուվի ախտաբանությունները դրան կանխարկելումը ախտորոշումը եւ բուժումը անչափ կարևոր ոլորտ որից անմիջականորեն կախված է մարդկանց տեսողության պահպանումն ու վերականգնումը ուստի ակնաբույժի մասնագիտությունը չափազանց կարեւոր Բորև պատասխանատու է։ Պահանջվում է առավելագույն մասնագիտական գիտելիքներ, մեծ նվիրվածություն ու աշխատասիրություն, անընդհատ կատարելագործում ու վերապատրաստում։ Իմ զրուցակիցը Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսանի ակնաբուժության ամբիոնի վարիչ Սերգեյ Մալայանյանի անվան Ակնաբուժական կենտրոնի կլաուկոմայի բաժանմունքի վարիշ Լելիթ Ոսկանյանն է։ Բարև ձեզ։ Տիկին Ոսկանյան, ես նայում եի, որ ասենք Հայաստանում բավականին վաղուց էսպես էի արկժվել են ակնաբուժությամբ, նույն ասենք Հերացին, որի ասենք աունը կրում է մեջբերժական համասանը ունի ասենք աշխատություն նվիրված, հետո ամիտով լատամացիացին այդպես շարունակություն ունի այսինքն այն միջնադարերում կարծես այդքան էլ հետ չենք մնում որ ասում ենք ասենք աշխարհի այս ժամանակակից այն այն ժամանակներում մենք ասենք հետ չենք եղել այ այ հիմա չգիտեմ այ ինչ բայց նախ այդ մասնագիտությունը ներկայացնենք հետո խոսենք դե չգիտեմ աչքի քանի հիվանդություն կա այսպես շատ են քիչ հա շատ են շատ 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 ճիշտ ասացիք որ շատ վաղուցվանից դեռ ինչ անքան երկար ինչքան մարդա կա աչքի մասին տեսություններ կան Եվ շատ ճիշտ նշեցիք, হেরացին շատ մեծ աշխատանք ունի արած, այսինքն ակնաբուժության ոլորտում։ Ուղղակի ժամանակի, եթե այս պայն մենք ասում ենք ակնաբուժություն, շատ վաղուց դա կոչվում էր աչքի խնամք։ Այսինքն դա նշանակում է աչքը էնպես խնամել, էնպես պահպանել, որովհետև այն հին մարդուն ելավելի շատ էր։ Պետք տեսողությունը ելավելի շատ էր պետք տեսողության հատկապես սրությունը նշեմ որ կան դուք ճիշտ ասացիք շատ կան հիվանդություններ բայց կան հիվանդություններ որոնք գնալովը պրոգրեսի հետ այս գիտական պրոգրեսի հետ ավելի շատանում են օրինակ շատ, արճատեսություն արճատես մարդիկ գնալով շատանում են եւ շատանալու են ինչ որովհետեւ մեզ համար մոտիկի տեսողություն օկտագորցելը դառնում է ավելի արդյեական ուստի ուստի բնությունը լինելով ավելի խելացի մարդքանց ավելի շատ ենպես է դառնում որ լինեն առողջ կարճատես նորից եմ նշում կարճատեսությունը կարող է լինել հիվանդություն բայց կարող է լինել ընդհանմենը տեսողության տեսակ առողջ կարճատես երբ մարտամոտիկը տեսնում է առանց ակնոցի իսկ հեռուն ստիպված է լավ տեսնել ակնոցով Մեր բապերը մեր նախնիները հակառակը նրանց պետք է եղել ավելի շատ բնությունը տեսնել, կենթանիներին պաշտպանել ու եւ այլն, եւ իրենք միշտ ավելի լավ զարգացրել են հերրիտեսողությունը։ Եվ հիմա այլ այն մարդիկ, որոնք օրինակ սարերում են ապրում, իրենց հերրուի տոկոսը ոչ թե 100% է, այլ այսպես մաթեմատիկական լեզվով ասեց 200%։ Ինչու որովհետեւ իրենք բնության մեջ են, սարերում են, պայծառ է արևը եւ իրենց ակնահատակը հատկապես լիարժեք է գրգռում։ Իսկ այսօրվա մոտի այս մոտիկի տեսողությունը իբրեզ գալիս է այս գիտահետազոտական բոլոր աշխատանքների զարգացման հետ մարդկանց ավելի մեծ պահանջի հետ վստահեցնում եմ ձեզ երևի երբեք չեք հիշի չե որ մեր ապիկները ասեին որ գիտես այս իմ մոտիկի վատ տեսողությունը շատ կարևոր է իրենց համալ բավարարել որ իրենք հերուրեն տեսնում լավ կամ հակառակը ասեին որ գիտեք առանց ակնոցի մոտիկը լավ եմ տեսնում առանց խորանալու որ իրենք այդ պահին հերուն են վատ տեսնում բայց իրենց այդ պահին պետք էր մոտիկը եւ իրենք մոտիկը լավ տեսնում, որովհետեւ կատարակտան զարգանում էր, իսկ կատարակտան իր զարգացման որոշ փուլում վերում է մարթուն արհեստական կարճատեսություն։ Եվ մարթը սկսում է հանկարծակի մոտիկը լավ տեսնել։ Առանց մտածելու, որ դա արդեն հիվանդություն է։ Եվ աչքի հիվանդությունները երևի մատների վրա բնականաբար անհանար է հաշվել, դժվար է ասել, քանի որ աչքը, ինչպես Իզաբելան ոչ էայս ասաց, կապված է նաեւ բոլոր մեր օրգանների հետ։ Աջքը հետազոտելու շնորհիվ նախ կարելի է բավականի շատ ախտորոշումներ արել մյուս օրգանների, այսպես կոչած իրիդոպլաստիկ antisense ցիրանցանաթաղանթի opatկերով մարդիկ կարողանում են ախտորոշել օրգանիզմում եղած տարբեր հիվանդություններ։ Բացի դրանից <ýz> տարբեր հիվանդություններ համակարգային շաքարային դիաբետային ճնշում, համակարգային մի մեծ թվով հիվանդություններ կարող են նաև արտահայտվել աչքում տարբեր օգուցներով եւ երել տարբեր հիվանդությունների։ Ոստիկ քանակը չեմ կարող ասել, բայց դրանք շատ-շատ են, բավականին շատ։ Իսկ այ մեզ մոտ այ այդ մասնագիտությունը, մենք ասենք մի բարով, ասում ենք ակնաբուժ, բայց այ դուք ասացիք այդքան հիվանդություններ կան։ Հիմա մենք խոսում ենք իսկապես, ես նայում եմ ասենք այ հարուստ եւ մեծ մեծ ականակ բնակություն ունեցող երկրներում Հ────────աբար նեղ մասնագիտություններն ավելի շատ են լինում բոլոր գծերով, միայն բժշկության չընդհանրապես։ Այ հիմա ինչպես է, ասենք այդ հիվանդությունների կա, ասենք նեղ մասնագիտացում, թե մեծմոտ ասենք ինչպես է, ասենք դառնում են ակնաբուժ եւ վերջայ, ինչպես է իրական է, կաշատ հետաքրքիր ու շատ արդյական հարցեր իհարկե կան եւ քանի գնում, այնքան շատանում է նեղ մասնագիտություն ընդհանրապես Եղած մասնագիտության մեջ նեղ մասնագիտացումը խոսում է տվյալ երկրի բարեկեցիկ վիճակի մասին։ Եվ հպարտությամբ կարող եմ ասել, որ ակնաբուժությունը այսօր շատ ավելի շատ, քան երբևէ, հասել է գրեթե համաշխարային մակարդակի։ Եվ այսօր դուք գիտեք, որ Երևանի պետական համալսարանի ակնաբուժան համբյոնը սովորեցնում է ուսանողներին ամենաբարձր մակարդակով, իսկ Սերգեյ Մալայանի ակնաբուժական կենտրոնը հանդիսանում է հենց Հերացուանյան համալսարանի բազա, հիմնական բազա։ Այսինքան մեծ մոտ համուսանողներն են կրթվում, իսկ հետո կլինիկական օրդինատորները ստանում են կոնկրետ ակնաբուժին մասնագիտացում իսկ ակնաբուժության ոլորտում նեղ մասնագիտություն մասնագիտացումը հիմա շատ-շատ է զարգացած եւ հենց Սերգեյ Մալայանյանի ակնաբուժական կենտրոնը ինքն իրեն արդեն ունի թվով 8 առանձին բաժանմունք Ամեն բաժանմունքն ունի ակնաբուժության մեջ առանձին մասնագիտացում։ Այստեղ առանձնացավ առաջին հերթին օպտոմետրիա կոչվածը, երբ մարդիկ ժամանակին չէին պատկերացնում, որ կոնտակտային լինզաների դուրս գրելը կամ ճիշտ ակնոցների դուրս գրելը կամ ակնոցների ոչ մի համադրելը մարթու տանելության հետ կարող է լինել առանձին գիտություն։ Իսկ այսօր Հայաստանում կա արդեն առաջինը՝ Միա կհավատարմագրված օպտոմետրիստ մասնագետ, որը իևս դասավանդում է մեր Ամբիոնում օպտոմետրիան միագն է լիցենզավորված, բայց баսավանդում է օպտոմետրիան։ Գլաուկոման, երակնային ճնշման հետ կապված տեսողականի արթի մահացումը, mm -hmm. առանձին մի մեծ բաժանմունք է մի մեծ ծառայություն։ Վիտրիոռետինալ, այսինքն ցանցաթաղանթը mm -hmm. իր հիվանդություններով։ Բորբոքային հիվանդությունները, որոնք որ աչքի բորբոքայինի մասին է խոսքը։ Երջյաթաղանթի առանձին հիվանդություններ արտաքին մասի։ Ամենակարևորը տравմաները, եթե դուք գիտեք, որ մեր տրավմայի բաժանմունքը 44-րդ օրը պատերազմի ժամանակ իսկապես հերոսաբար աշխատեց եւ, և համագործակցում էր հոսպիտալի հետ մեր, որը որ, որ ուղարկում էր հենց ամենածանր դեպքերը եւ մեր տրավմայի բաժանմունքը ուղղակի փայլուն աշխատեց։ Ես ինքս անձամբ չեմ աշխատել այդ պահին, դրա համար հագիստ կարող եմ չստացվի անհամես, հագիստ կարող եմ հպարտությամբ ասել, որ իրենք ողակի լավագույնն են սարեցին։ Լազերային բաժանմունքը, որը շտկում է կարճատեսություն, հեռատեսություն, աստիգմատիզմ, գերատոկոնոս, որը մեզ մոտ շատ է եւ ամենակարևորը մեր մանկական բաժանմունքը։ Երեխաներին բուժել առանձնացել իր առանձին բաժնով եւ բուժումը ճիշտ ուղղությամբ։ Բացի դրանից ունենք նաեւ ընդհանուր, հա, կոչվում է general ակնաբուժություն։ Ընդհանուր ակնաբուժություն եւ ակնաբուժը ինքը անทานուր մասնագիտացում ունի եւ այն դեպքերը, որոնք թեթև են եւ կարող է ինքնել բուժել, օրինակ թեթև բորբոքում։ Ինքը բուժում է, եթե չէ ինքնել ուղղորդում է паցիենտին բուժառուին, հենց այդ ներմ մասնագիտացում ունեցող մարդկանց մոտ։ Եվ կա, և, չ ճիշտ է դուք ասացիք։ Դա վիրաբույժներ երևի կան, չէ՞, առանց։ Այս բոլորը ունի իր համ վիրաբույժական ամեն ներմ մասնագիտացում ունի երկու կարծես ակնաբուժությունը երկու կա օֆտալմոթերապիա, այսինքն ուղղակի Բոժոն դալինի թերապևտիկ, այսինքն տեղորայքային, թե լինի անգամ լազերային, լազերայինը այդ մեջ տեղում է ընկած։ Եվ իհարկե վիրաբուժություն, ամենաժամանակակից վիրաբուժությունը, որը կատարվում է աճի Դայայ ուզում դա ասել, որ դուք դո թվում եք թե փոքր երկիր է, եւ մենք այս նեղ մասնագիտացման ծառիք ունենք ճիշտ հակառակը։ Մենք առավել եւս շատ ունենք։ Մենք ունենք մեծ շատ կարիք շրջաններում լավագույն մասնագետների, որովհետեւ մենք մեծ քանակով ռացիոններ բուժառուներ ունենք, որոնք շրջաններում չեն էլ պատկերացնում, որ իրենց այս հիվանդությունը կարող է բուժվել։ Կանիվոր չկա մասնագետ որը կարող է տեսնել եւ ասել էս հիվանդությունը վաղուց բուժվում է այստեղ միշտ օրինակ ենք վերում մանկական գլաուկոման բնածին գլաուկոման տարիներ շարունակ երեխաներին ասում են գիտեք ձեր երեխան գլաուկոմա ունի որ անալուե։ Դա էսկլաուկոմն, ես եල් գիտեի, ասում էին ամ부ժելի է ժամանակին եւ այլն։ Հետո պես բնածին է։ Իսկ այժմ մեր լավ, բավականին լավ շրջանային, շրջանում աշխատող ակնաբուժների շնորհիվ, այս երեխաները ժամանակին գալիս են եւ ժամանակին իսկ բնածին գլաուկոմայի միաբուժումը վիրահատությունն է։ Պետք է շուտ վիրահատես, որպեսզի վերականգնես այդ կառուցվածքի փոփոխությունը։ Եվ ուզում եմ ասել, որ ես մեг մասնագիտացումը մեր երկրում առավելապես արդիական է։ Եվ մենք այսօր բավականին շատ ունենք, որով հետեւ ունենք ցանկացողներ սովորելու եւ սովորում են, ավարտում են անգամ հենց ուսանողների կողմից եմ հատուկ հետաքրքրություն տեսնում եւ երեւի այդ կողմից շատ լավ է որ մեր հիվանդանոցը մա Սերգե Մալանի կենտրոնը հիմա հագեցած է ամենաժամանակակից տեխնիկայով եւ երբ ուսանողը գալիս տեսնում է որ այս տեխնիկան կա եւ դա բարձվում է այդքան բարդ բան չէ mm -hmm. ունենալ ամենալավը ունենալ այնիչ բոլորն ունեն աշխարում թող լինի հայաստանում մեկ կամ երկու հատ այդ սարքից քանի որ մենք բնակչությամ քիչ ենք փոքր ենք բայց մենք պետք է դա ունենանք եւ եթե ոչ իրար ուղար, ուղար ուղ, ուղ, ուղորթելով բուժարուին կարելի է ստանալ լավագույն բուժում։ Դե <դդդ> ես կարծում եմ դե մալայանի մասին ինձ թվում է բոլորը գիտեն, լսել են։ Երևի այլ հաստատություններ կան, թե չկան Հայաստանում։ Այո, կան։ Իհարկե, եւ գնալով զարգանում են, գնալով շատանում է քանակը։ Ուղակի Սերգեյ Մալայանի ակնաբուժական կենտրոնը ես վերջի 2-3 տարին ավելի զարգացավ։ Թե վերանորոգման տեսակետից, թե նոր սարքավորումների տեսակետից։ Եվ մենք ունենք շատ լավ մասնագետներ, հիմա էլ ունենք, շարունակում ենք, բայց մեր կենտրոնը ավելի կարծես սովորեց նողել է դարձել։ Այսօր Հայաստանի հանրապետությունում մեծ քանակով նոր բացված կլինիկաներ կան, եւ բոլոր որի ղեկավարները երևի թե 95% է այդ կլինիկաների ղեկավարների, հենց ավարտել սովորել են այս մեր հիվանդանոցում, մեր հիվանդանոցի բազայի վրա, որը իհարկե Հերացու անվան պետական բժշկական համասարանի բազան է, այսինքն դա մեր համասարանի ուսանողներն են, մեր համասարանի կլինիկական օrdինատորները, որոնց այս համատեղ ժանկերի շնորհիվ այս երկու կառույցի mm -hmm. երկու կարող եմ հապա տասել երկու հզոր կառույց՝ մեր համասարանը, մեր አልմա մատերը, որից բոլորս ենք դուրս եկել, եւ հենց Սերգեյ Մալայանի կենտրոնը, որոնց համատեղ համագործակցությունը այսօր տասնապատկել է ուժը, տասնապատկել է լավ մասնակետներ ձևավորելու հնարավորությունը։ Եվ ես այսօր կարող եմ ասել, ունեմ ունենք այս պահին մեր իվանդանոցի կողմից ԱՄՆ-ուղարկված ֆելոշիփ, այսինքն՝ ներ մասնակետացում ստացող 700 բժկուի, որը հենց ավարտել է հերացան համասարանը եւ հենց մեր համասարանի դիպլոմը փաստորեն ընդունուեց թե կանադայում թե ԱՄՆ-ում հենց մեր համասարանի ոչ մի ուրիշ դիպլոմ մեր երկրում եղած չընդունուեց այդ երկրների կողմից ընդունուեց եւ իրեն տրվեց կանաչ ճանապարհ զարգացնելու եւ ավելի լավ սովորելու։ Քայլ տարկիր է ես Կարթացի որ ասենք այս խորհթային 50-ից հետո անկախացումից հետո մեր համագործակցությունը ինչ միացյալ նահանգների հետ է եղել հայ մասնագետների շնորհիվ լավ է որ նման ասենք պատուգներ ե տվել այսօր այ հիմա հի, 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 հի ասենք ընդունվեցին մարտ ու զուգումը դառնալ ակնաբուժ ընդունվեց հերացու համասարան դե այս որքան գիտեմ այդ առաջի 5-6 տարին նույնն են սովորում բոլորը հետո արդինատորայի ժամանակ գալիս է այդ մասնագիտացումը հիմա որ entrեցին ակնաբուժին այդ հիմա ասենք այդ մասնագիտացումը հերացու համասարանում այ մենք որ խոսում ենք նեղ մասնագիտությունների մասին ինչ որտեղ չգիտեմ ընդհանուր են սովորում այդ արդինատուրայում դառնում են ասենք ակնաբուշ հետո ասենք երբ որ աշխատում են չգիտեմ ասենք մալայանի անվան կենտրոնում այդ ժամանակ են նեղ մասնագիտանում այ ինչպես է դա գիտեք ընդհացակարգ էիպես է նախ չորրորդ կամ հինգերորդ կուրսում նայած որ ֆակուլտետներն են համասարանի կողմից ուղորթվում են մեզմոտ ուսանողները մոտ արդեն երկու շափական կուրսով Եդ. եւ պա, ասեմ ձեզ երիվի թե առաջին կայծը ուսանողի մոտ սկսվում է այս պահին հավանեց, սիրեց էս այս ոչը, թե ոչ։ Ինչոր մի բան, բնականաբար իրենք տեսնում են ընդհանուր դրույթները, բայց արդեն ձևավորում է իրենց մոտ այդ գեղեցիկ այդ ակնաբուժությունը մի շատ գեղեցիկ բազայի հետ, մալայնավան կենտրոնի հետ, որոշում են ունեն արդյոք հնարավորություն այս քանագի կլինիկական օրդինատորներ ընդունելու եւ կլինիկական օրդինատորներ ընդունվելու սկսումել 3 տարի սովորել ակնաբուժություն։ 3 տարվա ান্তացում քլինիկական օրդինատորները ռոտացիայի շնորհիվ աիցելում են մեր հիվանդանոցում տեղակայված բոլոր բաժանմունքները։ 5 կամ 6 ամսով, նայած մասնագիտացում, նեղ մասնագիտացում, ինչպես խոսեցինք, կարող է 6 ամսով գնալ ցանցախտատղանդի բաժանում, 6 ամսով գորգոմ այլ մանկական, չէ, դա ծրագրով հաստատված է, դա ծրագրով հաստատված է, եւ บัติ դրանից վերջին երկու ամիսը ունեն բոնուսային ժամկետ։ Այսինքն այն բայց այստեղ ուզում եմ նորից մեկ նորամուծություն ասել, որը պատրաստվում ենք անել, որ աշխարում կար մեր մոտ չկար։ Երևանի պետական բժշկական համասարանը, համատեղ Սերգեյ Մալայանի ակնաբուժական կենտրոնի հետ սկսում է fellowship-ի ծրագիր։ mm -hmm. Այսինքն fellowship-ի ծրագիրը նշանակում է այն մարդը, ով ավարտել է կլինիկական օրդինատուրան եւ ընտրեց նեղ մասնագիտացում։ Ինչ կարող հենց հաջորդ օրը գնալ եւ վիրահատել, որովհետեւ նա այն իտամտությունը չունի նա ունի ավելի շատ հետազոտելու տեսական <դդդդ> <դեղ>, գիտելիքներ <դդդ> ոչ <ե>, տեսականի <դդդ> չէ կարող է բուժել կարող է դուրս գրել ճիշտ ակնոցներ կարող է ճիշտ ուղղություն տալ ամեն ինչ կարված վիրահատությունը քանի որ դա միկրոսկոպիկա կատարվող վիրահատություն է պահանջում է ខ្ից հմտություններ եւ դրա համար կա աշխարհով մեկոչված fellowship այսինքն արդեն ներ մասնագիտացված մեջ հմտությունների լիարժեք զարգացում։ Ուղղակի ինչու է դերս գրվում այս երկու կառույցս սա անում, որովհետեւ մեզ մոտ այսօր պահանջվում են զգուշ մտածում որըսի չորակազրկենք այ ֆելոշիփ կոչվածը այսօր գիտեք այսքան լավ բանի հետ կան նաև այսպես կոչված ուղակի ինքնակոչեր որոնք ասում են ես անում եմ ֆելոշիփ բայց ֆելոշիփը այդպես չի ուղակի օպերացիոն սրահում փորձարկում անելով մասնակետ չեն ձևավորում դրա համար մեր հիվանդանոցում օրինակ այսօր ثار կոչվում է վետլապ վետլապ այսինքն մի մեծ կաբինետ է արկվել մեր տնորինության կողմից եւ այս սենյակում ուսանողը կամ Կլինիկական օրդինատորը կարող է և, խոզի աչքի վրա կամ տարբեր կամ թեգոս արհեստական աչքերի վրա նա, սովորել, սկզբում այն հմտությունները, որ իրեն պետք են, հետո նորից բժշկի հետ ֆելոշիփի ընթացքում մտնել վիրահատարան եւ բժշկի, այսինքն հիմնական ղեկավար մասնագետի պատասխանատվության տակ ամենակարևորը ով է պատասխանատվությունը կրում։ Պատասխանատվության տակ կատարել այս կամ այն վիրատությունը, որը ինքը ընտրել է։ Որովհետեւ ֆելոշիփի ընթացքում նա կարող է ներ մասնագիտի ձոնան համտությունները ձեռբերել չի կարող ամբողջը միանգամից ձեռք բերել դրա համար այն նեղ մասնագիտացումը որը նա անցրեց ֆելոշիփի ընթացքում անցավ ստացվում է դիпломը նորըս սկսի արդեն աշխատել մենք այսօր դա անում ենք արդեն մեր հիվանդանոցում այսինքն առաջին տարին տվյալ բաժանմունքում աշխատող երիտասարդ մասնագետը դեռ անցնում է այդպես կոչված ֆելոշիփ ինքնություն ինք չի վիրահատում դեր սովորում է տիկին հոսկանյան դե ես գիտեմ դե բժշկի մասնագիտությունը այսպես ամենից երկարն են սովորում Երևի եւ ամբողջ կյանքում են շարունակում սովորել եւ դրա համար միշտ մտածում են ես որ այդ բժիշկը եթե լավ է մասնագիտ լավ է վաստակում միշտ ասում են ես այն ժողովրդական բառով ասած ասում են ես դե արժանի է հալալ լինի չէ եսպես ասում են հա ու շատերը ես նայում եմ, եմ նայev entrumen այդ ներ մասնագիտացումը ըստ եկամտի, այսինքն եւ դա մեղアドրելի չի, որտեւ դե այդքան սովորում են մարտի երեկանները, մտածում են, այն ընտրեն, որը ամենից շատ եկամուտն է բերում, դրա համար տղաները իհարկե ավելի շատ այդ վիրա ատում են եւ այլն եւ այլն։ այլ, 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 Ասենք սրտա սրտա բաններն են ավելի շատ այսպես մտածում են, որ վաստակում են եւ այլն, այ այստեղ Ա, ես հասկացա որ ակնաբուժների այսպես պակաս կարծես թե չունենք այսինքն նորմալ են վաստակում երևի եթե համեմատում ենք այնպես ված չէ չէ այսպես համեմատական Ինքնալաբ հարց տվեցիք 90-ականների սկզբին երբ շատ նորավարդներ ունեն էինք եւ ակնաբուժության ոլորտում բアドականի մեծ քանակով մասնագետներ կային բայց այդ դժվար տարիներին տղամարդկանց մեծ մասը ըլքեց ակնաբուժությունը որովհետեւ եկամուտի փոքրացեց ավելի քիչ շատերը անգամ բժշկությունը լրիվ նկեցի որpիսի ընտանիքը կարողան այն պահել իսկ անaik մնացին բժշկական ոլորտում եւ մի պահ էնպես եղավ որ ակնաբուժության մեջ մնացին ավելի երես դल... պինդ տղամարդիկ եւ մեծ մասը կանայք մնացին այսօր ը գիտեք շատ դժվարություններ ունի մեր երկիրը բայց mm -hmm. դրա հետ մեկտեղ շատ լավ բաներ ունենք մենք mm -hmm. այսօր ձերբերած որը կպահպանենք եւ ես շատ լավ mm -hmm. եմ տեսնում մեր երկրի ապագան քանի այսօր բժիշկը mm -hmm. ներառյալ ակնաբուժն է լինի տղամարդ թեկին mm -hmm. հագիստ կարող է եթե նա ունի լավ մասնակցի տացում mm -hmm. հագիստ կարող է իր վաստակած գումարով ապրել եւ դրա համար էլ այսօր մեզ մոտ տղաների <t> <t> դիվա ակնաբուժների գնալով շատանում է ու մենք շատ ուրախ ենք դրա համար որովհետեւ եւ իրենք պատրաստ են երկար սովորել որովհետեւ հասկացել են արդեն որ անցել են այն ժամանակները <t> երբ դու ողակ այսպես կարող ես գործ բիզնես անելով գումար վաստակես <t> ճիշտ հակառակը եթե դու մի քիչ թեկոս նույն գումարը ծախսես մենք պետք է սովորենք գումարը ծախսել կրթելու համարել կրթվելու գումարը ծախսես եւ դառնաս լավ մասնագետ դու անպայման հետո դա քո աշխատանքը փոխատուցի փոխատուցվի երբ ես բուժառուն էլ շնորհակալ կլինի եւ mm -hmm. դու ել հաճույք ստանաս քո արած գործից որովհետեւ արդյունքը կլինի ակնհայտ mm -hmm. այսինքն ես ձեր հարցին եմ ուզում պատասխանել որ այսօր գնալով կանայք մի քիչ սկսում են տեղը զիջել տղամարդկանց որը շատ լավ է mm -hmm. եւ քանի որ տղամարդիկ ավելի ակտիվ եւ ավելի երկար կարող են աշխատել կարող են 24 ժամել mm -hmm. մնալ հիվանդանոցում աշխատել այնինչ որ կանայք ընտանիքում մի քիչ ավելի շատ են պետք լինում դա նորմալ է դե մարդավան Հայ գնահատի համար։ Բայց միևնույն ժամանակ, գիտեք, կարող եք իննել, այսինքն է սկինը համատեղել բոլոր այդ դժվարությունների, դժվարությունների։ Դե քննոսքաներ որ խոսեցինք կանանց ցեղամարդկանցից, ես կարծացի միտեղ, որ ասենք այդ գույների խնդրում, դալտոնիզմ են ասում, չէ՞, հա, որ ասում էին 12 ցեղամարդկանցից, չգիտեմ, կարծացի համացածում։ 12 տղամարդկանցից 1-ը գույները չի տարբերում, իսկ կանանցից 200-ից 1-ը։ Հետարձել իսկապես այդպես է։ Այո, այո, էս է։ Դալտոնից գոչվածը մի քիչ ավելի 12-ից կարող է եւ ավել ավելի հաճախ է հանդիպում տղամարդկանց մոտ, քանի որ այն գենով է փոխանցվում։ Եվ քանակով այդ XY քրոմոսոմներով եւ փոխանցվում է այ ավելի շատ են շատ ավելի շատ տղամարդիկ են ունենում այս խնդիրը եւ իրենք ոչ թե միայն հիմնականում կանաչ կարմիր եւ սրանց երանգները այս այդալի նույն է շատ ավելի շատ տղամարդկանց ցած մոտ քան կանած մոտ Բայց կանած մոդել մի քանի ուրիշ վիճակներ կան, որոնց կավելի շատ հանդիպում են կանած մոտ։ Օրինակ 40-45 տարեկանից հետո այսպես գոճած կլիմակտերիկ շրջանում փականկյուն գլաուկոմաների տոկոսն է քան կանած մոտ, ավելի շատ լինում տղամարդկանց մոտ է ավելի քիչ։ Այսինքն այսպես բնությունը միևնույն է բալանսը պահում է, որ կանaikելավ տեսնեն տղամարդիկ։ Հիմա այս դարքին մենք խոսում ենք եւ այս շատ մասնագիտությունների գծով մի տեսակ երևանը, է երևանը, մայրաքաղաքը, իհարկե, որ պիտի լինի կենտրոն, բայց մի տեսակ այն վիճակն է, որ ասենք շատ-շատ է կենտրոնացած շատ առումներով, եւ չգիտեմ, ասենք այն գորիսու միտեղ եւ այն, եթե այդ հիվանդը կա, արդյոք ես գծով, ասենք կան մասնագետներ, որ ասենք սпасարկեն իհարկե մարզերում կոնե ասենք ամեն մարզում մարզկենտրոնում ինչ որ մի մասնագետ նորմալ լինի։ Այդ խնդիրը այսօր ինչ վիճակում է այ ձեր գծով Հայաստանը։ Այո, այո, նախ առաջին հերթին դերս արդեն մոտ 30 տարի է հայ ամերիկյան ակնաբուժական, գիտեք, ումն է Ռոջա Ռոհանյանի ներքո, որը որը այդտեղ աշխատում է եւ հատուկ մեքենա ունի, որը շրջակայում է շրջաներում եւ իր այդ մեքենայով շրջակայում են հենց մեր կենտրոնի բժիշկները։ Ե, հենց պետական համ, մեր հերացու անվան համասարանի շրջանավարտները որոնք որ դարձել են ագնաբուժներ շրջակայում են եւ նայում բուժում են բայց մեքենան կարող է գնալ վիրահատություններ կատարել տեսնել բայց այ այդ շարունակական հսկողությունն ապահովում է շրջանային ագնաբուժների կողմից բայց պետք է ասեմ որ աչքис առաջ ուղակի թե որակը, թե քանակը, թե հագեցածությունը շրջանային շրջաներում տեղակայված ակնաբուժական սենյակների շատ ավելի մեծանում է։ Մենք համ Գյումրիում տեսանք, համ Միջևանի շրջանում, համ Վանաձորում ունենք բավականին Գորիսում, Մեղրիում, Սևանում շատ մեծ մասը շրջաների հագեցված է։ Այստեղ հիմա հաջորդ քայլը տեխնիկայի մի քիչ ավելի հագեցածություն է եւ մասնագետների եւ շատ եմ գիտեք ինչ այսօր որ Երևան քաղաքը հագեցված եղավ կենտրոններով հենց որ եղավ ճնշեցsa անպայման դուրս կգա սահմանից դուր դա դո նորմալ է բայց մենք դեռ պետք է քաղաքում հասցնենք սա անել մենք արդեն գրեթե այդ շեմին են երբ արդեն հիվանդանոցների տարբեր հիվանդանոցների բացվելը շրջաններում արդեն կդառնա մեկը մյուսի հետևից կլինի Եթե ես պես շարունակենք, ես պես աշխատենք, ես միշտ էստեղ ուզում եմ նշել, որ նայev անգամ պետական պատվերի կոգմից մեր համատեղ աշխատանքնել մեծ դեր ունի։ Այսինքն երբ այսօր կոռուպցիան հասել է զրոյի այդ արմուբ աշկական ասպարեզում, մենք մեր հիվանդանոցում օրինակ այդպես է, լամուց արդեն, արդեն այդ դա աջակցում է շրջանային ակնաբուժության զարգացմանը։ Եվ դրա համար էլ կարծում եմ, որ այսօր մենք զ, գնալով զարգացնում ենք։ Եվ մեր բժիշկներն էլ, հենց և, մեր տնօրինության կողմից ողորթված, հենց շրջաններում գնում են հիվանդների նայում են, կարող է գնան նայել, օգնել, կonsultացիանել վերադառնան, եւ այնտեղի աշխատող բժիշկը ուրագի շառնակում է այդ գործը, որը դրված։ Հետո այսօր այսում հարթակը, այսինքն online հարթակը կա, մենք մեր կլինիկական օրդինատորները, մեր բժիշկները ավարտած, շրջաներում աշխատում անընդհատ messaget app-ի մեջ են։ Շատ է օգնում դա։ Ինչ է իրենք այնտեղ ցոթիկը։ Այս զարգացումն է, ասացիկ, որ է, չգիտեմ, արհեստական բանականության, նոր տեխնոլոգիաների հետարքիր է։ Այս բնագավառի վրա գարցում եմ որտեվ էլի սարկել են, են բազմաթիվ երևի պիտի էլի ազդեցություն գործի այդպես մեծ է այդ ազդեցությունը թվային տեխնոլոգիաներ եւ այլն Այո, արհեստական բանականությունը երևի թե մեր ապագան է, չնայած բժշկության մեջ մարդկային գործոնը երբեք չի վերանա, անկամ իլ զիջի ոչ մի բանին, չի եր պակասի։ Ուղղակի այդ արհեստական բանականությունը տիրապետելն է լինելու մեր գործառույթը ճիշտ աշխատելը, ճիշտ աշխատացնելը, որբիսի սխալների քանակը պակասի, պակասի։ Եվ այսօր իրոք օրինակ ախտորոշման մեջ արհեստական բանականությունը արդեն կա։ Գիտեք մենք սրա Փոքր այդ այբենարանին առաջին տարը արդեն անում ենք տարիներ շարունակ։ Երբ այդ ազոտությունը կատարելիս այն տալիս է քեզ կանաչ կապույտ գույների մեջ, վնասված կամ չվնասված, եւ դու գիտես որ թե կարմիր է, վնասված հյուսվածք է, սա էլ արտասական բանականության ինչ որ մի արտահայտություն է։ Եվ ակնաբուժությունը, քանի որ գիտեք ակնաբուժությունը ինչով է թանկ, սարքավորումներն են թանկ արժեք։ Թվում է փոքր օրգան է, շատ հաճախ ռացիոնեն ասում են ինչու ենք այսքան վճարում։ Մի փոքր օրգան է։ 20 ռոպեն վիրատեզիկ դուրս եկակ, այսքան վճարեցինք, բայց չէ որ այդ 20 ռոպեն ապահովում է հենց այդ սարկավորումը, որը նույն կլինիկան ձերք է բերում ինքնիր ուժերով, որը բավականին թանկ է, հա, դա է։ Եվ ձերք է բերում ինքնիր ուժերով դրա ստացումը։ Նելի Տոսկանյանը ինչու դարալ բժկուի ընտանիքում, որով էսպես բոլորը բժիշկ էին, թե չէ, էսպես, այդպես լինում է, չէ, բայրը։ Ելիշատ մեկ ի հարց է, ես երբ դպրոցում սովորում էի իմ երազանքներ դառնալ դիพลomat, այսինքն ես պետք է լինեի դեսպան, այդպես էի yeah. որոշել, չգիտեմ ինչի որոշել էի, որ պիտի լինեմ անգլիայում դեսպան, որովհետեւ Big Ben-ը շատ էր դուրս գալիս մեր անգլերենի դասերից։ Հետո ստացվեց այնպես որ այն ժամանակ մենք չունեինք այստեղ դրա ոչ Ոսման հնարավորությունը պետք է գնայ Մոսկվա։ Եվ իմ ծնողները համարեցին, որ պետք չի, որ աղջիկը գնա Մոսկվա սովորի, մայրս լինելով բժշկական կլիմայաբաներ։ Այսինքն ինքը ավարտել էր աշխարագրական ֆակուլտետը, բայց աշխատում էր բժշկական ոլորտում եւ ինքը բժկությանը ծերտ կապեր ուներ։ Ինքը ասում էր, որ ինքն էլ էր ցանկացել լինել բժիշկ, չէր ստացվել, ուզում էր, որ ես դառնամ բժիշկ։ Եվ իր եր, իրազանքը որոշեց ձեր միջոցով իրականացնել։ Ես այդպես գնացի բժական համասարան, բայց ակնաբուժ դարա հենց որ մենք ակնաբուժությունը սովորեցինք իմ <ým> <sausage> դասախոսը այն ժամանակ գսգզայան Նիկիտ Դավիթի չէր հենց առաջին դասի ժամանակ եւ ամենահետաքրիրը այն էր որ ես հավանեցի ակնոցների դուրս գրելը այդ օպտիկայի հաշվարկները որտեղ ես անգամ այդ ժամանակ չէի ի պատկեր երբ ընտրեցի ակնաբուժություն ես չէի պատկերացնում որ ես պիտի աչքի մեջ սրսկում անեմ եւ Հետո ինձ համար ակնաբուժությունը դարձավ մի հատ այսպես մի հետաքրքիր բան, ոնց որ դռներ լիներ աչուձախ, օրը մի դուր ենք բացում, խորանում են, եւ քանի խորանում ես այնքան սիրում ես եւ մի անգամ մի փոքրել չեմ փոշմանել ընդհակառակը բոլորին հորդորում եմ, բոլորին փորձում եմ հասկանցնել որ շատ հետաքրքիր մասնագիտություն է ակնաբուժությունը, շատ կիրթ, ես միշտ ասում եմ ինտելիգենտ մասնագիտություն է, նուրբ եւ չգիտեմ շատ հետաքրքիր, ցենց ամեն ինչի հետ կապունի Ես միշտ հպարտ եմ որ այդպես ընտրեցի ակնաբուժ դարձա նույն ձևով էլ աղջիկս է գնում այդ դեպքերով ուրախ եմ շատ դրան։ Շնորհակալ եմ որ եկաք, հիշեցնեմ որ իմ զրուցակիցը Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսանի ակնաբուժության ամբիոնի վարիչ Սերգեյ Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի գլաուկոմայի բաժանմունքի վարիշ Լիլիթ Ոսկանյանն էր, նրան այսօր ուցեց Ստեփան Զաքարյանը կհանդիպենք։